Ուզեմ սրդանց շնորհակալություն հայտնել մեր այսօրվա դասախոսին Վիկեն Աթարյանին, որ այս ձանը գործը ստանցնեց, որպեսզի մեր համայնքին այսօր ներկայացվի Վահէ-Վահեանի այս նոր ադորը, Ռամե Վիկեն. Շնորհակալություն. Բարյուանիս ներս խոնար ձաղիտներու պույրի բես գանցնի աղջիկ նարևին, գահամբուր է ճագադես կպեկպեգի, վշոյե, էդո մարմիս կպարի, սիրո նման չերմակին ու կտության բես պարի։ Այս կարյավով սկսող հնչյակը արդասանած եմ դագարին որբես նախադրդարանի աշագեր։ Հեղինակը Վահէ-Վահյանը, որ այսօրվան բանաստեղծությանս նյութին հեղինակն է նույնպես, ջանցած եմ նախ որպես ընտանիքի բարեկամ։ Երբ մանկությանս դարիներուն հաճախ կայցել էինք Բեյրութի Ուատ-Ուատ թաղամասին դանկետնահարկը, ուր կբնակեր Սարկիս Աբդալյանի ընտանիքը։ Հետագային պատանեկությանս ուսումնական դարիներուն Հովակիմյան մանկության վարժարանի մեջ Բանաստեղծը դարձավ հայերեն լեզվի և քրականության ուսուցիչս։ Ապա, որպես հայակիրության ուսանող Երևան Հյուսիսյան հայակիրական հիմնարկին, որուն վարիչ տեսուչներ ինք, գրգին բախտավորությունը ունեցավ կանոնավորապես լսելու զինք, որպես հայ քրականության պատմության դասախոս։ Այդպիսով, ան կհանդիսանար հայերենի երիցակույն և վերջին ուսուցիչս։ Վահէ-Վահյանին հետ վերջին հանդիպումս տեղի ունեցավ քրեթե 3 տասնամյակներ առաջ, երբ որպես մասնակետ կաշխատեի հորս հրադարակչադան հայ դիպքոմպյուգրաֆի անձնագազմին է։ Հրադարակչադունը ընդհանրապես միջին արևելքի առաջին հայադար համագարկչային քրաշարային սարքավորումներով օժտված հաստատությունն էր։ Տասնամյակիմը ընթացքին բազմահարյուր քրական գործեր լույս ընձայաձև, և այդ տարի կպատրաստվեր նաև հրադարակելու Վահէ-Վահյանի թարգմանությունները Ջբրան Խալիլ Ջբրանեն և Ռաբինդրանաթ Թագորեն։ Դագավին նոր համագարկչային ծրագրավորումներ անցուցած էին մեքենաներուն մեջ, փորձարական շրջան մներ, և ես ներկա էի միշտ քրաշարներուն օգնելու համար և քյուրացնելու համար փորձելու սրբակոնի աշխատանքը։ Նոր ծրագրավորումները, թեև աննախընթաց կարելիություններ ուտային մանավանդ էջատրումի և դարադեսակներու ընդրությանց, սակայն քրաշարներու ամփորձը լալուն և անընդունակ որպեսի գարենային բոլոր համագարկչային դրությունը կատարելապես գործածել, անհրաժեշտ էր զանոք պահել մնայուն հսկողության տակ։ Հոն, դպարանի ընդհատակյա այդ քրասենյակի մեջ է որ եկանք թեմ անդիման, դարիներու ուսանողական բացակայութենես ետք։ Ես և բանաստեղծ ուսուցիչս, սեղմեց ձեռքս, բարևեց և բացառություն խնդրեց աշխատանքին մասին։ Մեծ հետաքրքրությամբ մտի գրավը սերիկներս գործիքներու արդի կարելիություններուն վերաբերյալ։ Ցույց տվի իրեն արդատրված դպարանային փորձերը, ցույց տվի, թե ինչպես կարելի է ուղղակի բաստարին վրա կատարել սրբակրությունները, ինչ որ անլսելի և անհավատալի էր այդ տարիներում։ Ուսուցիչը ստվավ իր ցուցմունքներն ու կատարեց սրբակրական աշխատանքներու վերաբերյալ թելադրությունները։ Բծախնդիր էր ու կատարելաբաշտ։ Եվ հստակ օրեն գիտեր իր ուզածը մինչև ամենահետին միջակետը։ Ճանչնալով իր այդ նկարագրային խստապահանջ քիծը, ես ալ ծրագրին նկատմամբ նույնպիսի մոտեցում ցուցաբերած էի։ Ի վերջո մեզի վստահած էր իր մտավորական զավակները, և պետք էր այդ աշխատանքին վրա կուրկուրան առնվազն հեղինակին չապ։ Ուրախ եմ ասավ, որ այս աշխատանքին կլուխ անցած ես։ Վերջին խոսքն էր այդ, որ լսեցի իր շուրթերեն։ Խոսակցության մեջ ավելի քան ժուժգալ էր ան։ Ի վերջո մեզ երկու սերունդներ կպաշնեին և մեր հարաբերությունը ավելի պաշտոնական եղած էր միշտ։ Սակայն երբ կքրեր,
Հոնե որ նույնիսկ ամենախիտ արդահայտություններու յետին կարելի է միշտ գտնել մտածումներու եւ սկացումներու ճրվեժը։ Այնպես ինչպես միմյան հատկանիշն է այն դաղանդավորներուն, որոնք ամբողջ կյանքի ընթացքին հղգած ու մշակած են իրենց դրված այդ եզակի բարքերը։ Այդ հանդիպում եմ քանի ամիսներ երբ ես հաստատվեցա Կանադայի ծմերնաշունչ Ունիպեկ քաղաքը։ Բայց նախապես վստահ լավով թե ամբողջացած էի աշխատանքս Վահէ-Վահեանի թարգմանական այդ գործերուն նկատմամբ։ Անոնցմի առաջինը ջբրանի անզուգական մարկարեին նույնքան անզուգական հայերեն թարգմանությունը լույս տեսավ լիբանանեն մեկնումես քանի մշապատների հետ։ 1985-ի Մանիտոբայի Փետրվարյան Փևերային ծմրանորերուն ինձի հասավ ուսուցիչի սպագատությամբ մարկարեի օրինակս։ Հոն, ինձի արդեն իսկ անգամ ծանոթ ծերակրով, շարված էին հետևյալ դակուկ տողերը։ Երբեմնի շատ սիրելի և ուշիմ աշակերտիս Վիքեն Ատարյանին, որ իր թանգակին բաժինն ունեցավ այս գիրքին փայլուն Երևանի մեջ։ Ստորակությունը կգրեր 23 հունվար 1985 թվականին։ Թեև հրատարակչական աշխատանքի ներդրումովս հատուցած գրնայի սերված ընդլայնացուցիչիս, հայ քաղաքականության հանդեպ սիրո հունդերուն համար գործանած էր մեջս, Վահէ-Վահեան իր այս երկտողով ինձի գանձներ ուրիշ պարտավորություն մտերևս, որ այսօր սիրով կհատուցանեմ գրքին, այս անգամ հանրության ներկայությամբ։ Այս երկար նախապանը գադարեցի, ըստելու համար թե Վահէ-Վահեանը մաս կկազմի իմ և ինձի նման շատերուն անցյալին և կյանքի ուշերուն։ Այդ պիսով իսկ անգենտանի է միշտ, ոչ միան իր դողերով, այլ մանավանդ ապրված կյանքովն։ Ադոր պաստը այս համայնակիտական հրադարագությունն է իր նամակներում, որոնք ըստ ինձի հարազատ արտացոլացումն են հայ քրողին, մտավորականին և մշակութային գործիչին, որուն կյանքի ժամանակակրությունը գտնկրկե 20-րդ դարը գրեթե ամբողջությամբ։ Իր ծնունդեն իգյուրին 1908-ին, մինչև իր շիչումը 1998-ին։ Նախ և առաջ քանի թվային մանրամասնություններ հադորին մասին զոր անվերաբահորեն համայնագիտական գոչեցի։ Հադորը կպահկանա 766 էջերը և կպարունակե հեղինակին 441 նամակները, որոնց մի առաջինը գրված է 1930-ին, Փարիզի Զվարթնոցի խմբագիր Հրանտ Փալույանին, իսկ վերջինն ուղված է իր որդվույն ծոլակին 1992-ին։ Այսինքն 62 տարիներու վրա երկարող գյանքի վկայություն մնե, որում բաժնետգից կդառնա համբերադար ընթերցողը։ Նամականիին երկու գլխավոր աղբյուրներն են Երևանի Չարենցի անվան քրականության և արվեստի թանգարանի մեջ գտնվող Բանաստեղծին անձնական արխիվը և Ծոլակ Աբդալյանի մոտ գտնվող իր թղթաձրարը։ Ավելին, հրադարագությունը կդառնա արժանի նույնիսկ ագաթեմական որակումիմը, որովհետև հոն կան 60 պատասխան նամակներ ուղված հեղինակին, ուր կարելի է հետևել արձարծված նյութերուն պատմական հետևողականությամբ։ Հադորը նույնպես կընդգրկե հետազոտական կարևոր միջոցներ, անոր գրծված են գործածված անձնանուններու, կազմակերպություններու և բարբերական մամուլի հայերեն և լատինադար հնդրացանգեր, այսինքն ինդեքսներ։ Յուրաքանչյուր նամակ ունի իր անհրաժեշտ ծանոթակությունը, Հադորը նույնպես կպարունակե լուսանկարներու շարանը, ցերակրային նմուշներ նամակներեն և այլն։ Այս պիսով ամբողջացնելով անոր քիրահետոզարական պարունակության բնույթը։ Գործին ուղղակի շահեկանության զուգահեռ անգասկածորեն նաև նույնքան կարևոր ներդրումներ են Նազարեթ Թոպալյանի ստորակությունը գրող նախապանը, որ հեղինակին հավատո հանկանակին խղճամիտ վերլուծումը կկատարի, ինչպես նաև խմբագիր Արամ Սեփեջյանի 13 էջերու վրա երկարող ներածականը, որ ինքնին քրագանակիտական վերլուծական կարևոր լրացուցիչ աշխատանքն է, որ գլուսապանե, կփացադրե և անհրաժեշտ ենթահողային դեղեկություններով կթասավորի գործը իր պատմական և քրագանակիտական միջավայրին մեջ։ Արամ Սեփեջյանի այս ներածական և իր տարած շնորհարժան խմբագրական աշխատանքը զինք արժանի կդարձնեն Վահէ-Վահեանի ընթերցողներուն երախտիքին։
Հադորը անշուշտ որ գրեց Սոլակ Աբդալյանի ինձի ծանոթ ընդհանուր բծախին տիր ոգեղեն ըստորակությունը իր գերբարային համատրումով, բարունակության, քույներու և տարատեսակներու ընդրությամբ և ընդհանուր դեսքով։ Կա նաև մոնտրիալական գապ մնալ, որովհետև անոր գողքին և ենթախորակներուն կծակությունները կբատկանին մեր քաղուտի դաղանդավոր կծարվեստի մասնակետ Համու Աբդալյանին, որուն ասկանունի նույնությունը հեղինակինին հետ բարեպաստիկ զուգակիցություն մնե պարզապես։ Ու վերջապես աշխատանքային ձիրի խորհրդակցական բաժնին իրենց ներդրումը բերած են դոկտորներ Հայր Մեսրոպ Հայունին, Վիեննայի Մխիթարյան միապանութենեն, Անդրանիկ Տաքեսյանը Բեյրութի Հայգազյան համալսարանեն, պրոֆեսոր Դանիելյանը Երևանի Սպյուրքի գիտաուսումնական կենտրոնեն և պրոֆեսոր Ավետիս Սանջյանը Միշիգանի Դիրբոն համալսարանեն, որոնց հրված է շնորհակալակիրը։ Այս վերջինի ներկայությունը խորհրդակցական մարմնի մեջ ինձ գտելի ուժ կարևոր, որովհետև այն գլխավոր խմբակիրն է նույնքան ամբողջական Վահան Տեկեյանի նամականին, որուն հետ հադորային գազմագերբրան տեսակետեն բազմաթիվ զուգահեռներ ունի այս գործը։ Հադորը եզակի է, չսելու համար անզուգական։ Թերություններ կա, այո, օրինակ երկար վրիպակներու շարանը, որոնց երթվյալ ճշնամին էր նույնին կդեղինալ, բայց որոնք նույնքան բծախնդրոր են ցուցակագրված են։ Կամալ որոշ նյութերու արձացման հետևելու դժվարությունը նամակներու պատասխաններու և գտնորեն պատասխանված նամակներու ընդմեջ են, որ հավանաբար ինքնին պետք էր, որ հավելյալ ծանոթակրությանց միջոցով ցույց տրվեր ընթերցողին, օրինակ յուրաքանչյուր նամակի ավարտին, պահպանելու համար նյութային շարունակականություն։ Թերությունները սակայն իսկապես որ մտային փշուրներ են, որոնք բնավ չեն նսեմացներ ոչ կատարված խմբակրական աշխատանքին որակը և ոչ այլ հեղինակին գոթողային իրագործումը։ Գոթողային որակեն քործը առանց վարանումի, որովհետև ըստ ինձի այս հադորով Վահէ-Վահեան ի հայտ գուկա ոչ թե միան որպես իր ժամանակին վկայակրողը, այլ հավանաբար որպես արևմտահայերին վերջին մեծ նամակակիրը։ Թեև գործը արդարապես անվանակոչված է Բանաստեղծին Սիրտը, որովհետև գցոլացնի է Վահէ-Վահեանը իր ամբողջական հոգեկան անգործությամբ, անոր ընթերցումը զիս տարավ հասկնալու, թե պաստորեն ինքնագենսակրություն մներ, որ կսպրվեր միտքիս առջև։ Գծված լուսանգարչական ոսպնյակի անմիջականությամբ և հեղինակին ինքնավորոնման և արդահայտչական մանրակրգիտ մտասևերումով, որոնց ի սպաս կտրնեին իր հայերեն լեզվին դիրապետելու ամենակատարյալ ու բարձրակույն որակային կարողությունները։ Անդրադարձնելու համար որակումներս ուզեմ, որ նախ անդրադառնանք քանակին։ Այստեղ հրատարակված նամակները ենթադրել կուտամ, թե անոնց դարեկան միջին թվականակն է մոտավորապես 8 նամակներ։ Եվ բահիմը համար, նույնիսկ եթե ենթադրենք, թե նամականիմը իր բնույթով իսկ բնավ ամբողջական չկրնարանալ, որովհետև նամակներեն բազմաթիվներ պիտի մնան հավերժորեն գործված հասցեադերերուն մոտ, եթե անշուշտ նույնիսկ բահված են, այդ բարակային բահբանողական մնալով նույնիսկ կարելի է առնվազն գրկնապատկել անոնց քանակը։ Ընդունենք սակայն, թե հեղինակին արխիվը բավական ամբողջական կրնարանալ, բայց դագաթին քիտականորեն ճշգրիտ լինելու համար պետք է գրված նամակներու թիվը բարձրացնել կարևոր դոգոսովը, որ հավանաբար 50 առ 100-ի մոտ պիտի լար։ Այս հաշիվով պիտի հասնեին 6 տասնամյակներու ընթացքին գրված, անընդմեջ կերպով հեղինակված, քանի մի էջերու վրա երկարով, քրական ոգիով, անգերց հուզումներով և մտահոգումներով լեցուն, անպից և քեր մշակյալ հայերենով ամեն ամիս գրված առնվազն 1 նամակին։ Անձնապես ճանցած ընդալով հեղինակը և անոր արդասովոր լեզվական և մտածելակերպային գադարելավաշտությունը, գրնամ երևակայել, թե այս հարյուրավոր նամակներեն յուրաքանչյուրը քանի սևակություններ և տարբերակներ ունեցած է, մինչև որ հասած է իր վերջնական վիճակին։ Փաստելու համար, թե չափազանցություն չեն առաջարկած ըստ թվանշանները, ահա վասիկ փաստը, որ Հադորը կուտա ինքնին, հիշված Հակոբ Ասադորյանի ուղված թիվ 87 նամակին մեջ,
որ հեղինակված է 1948-ին։ Այն, որ գորոնե հայ հոգին գլա մեծատուն, գլա իշխան, այդպես է զորությունը անոր, անգանքների անգումին, անթարնալի մուրացկանության դատաբարդված են անոնք, որ գուրանան հայ հոգին, գթավաճանեն անոր փանիվ և գործով գիտությամբ և անգիտությամբ։ Այս մտածումները գրնան հերուները տանին, մինչդեռ ես գաճաբարին վերջացնեմ։ Քիշերը շատ ուշ է և հոգնած են ճապազած։ Այս իրիգուն 9-րդ նամակս է ասիգա, ու սեղանիս վրա ահակին թեզ մգա ասպասով բահարաններում։ Ու մտածել թե այս նամակները հավելում է եղած են իր քրական գործերում, բանաստեղծություններու հադորներում, քրականագիտական աշխատանքին, դասակիրքերու հրադարակչության, ուսուցչական առօրյային, անիի քրական հրադարակության խմբակրության, դասախոսական գործերում և վերջապես աննախընթաց թարգմանական իրագործումներում, այն ադել է, որ միայն գրնանք անդրադառնալ, թե որքան հոգի և իսկապես սիրտ կա անոնց ետին։ Այսօրվա համացանցային իրականության մեջ, երբ նույնիսկ համակարգչային եմակները սկսած են երկարաշուն սերտի, և նախապատվություն կդրվի Twitter ոչեցյալ 140 դարանոց հերակրային արդահայտությամբ, որով է չագերդյան ընթերցողին և չագերդյան քրողին ալ ժամանակը սուղ է և սերմ, որովհետև ժամանակը թրամ է և պետ չէ զայն չագերդյան որեն վատնեն։ Այսօր անգարելի է նման իրագործումը երևակայել անգամ։ Արագությունը սակայն գտնվի մագերեսայնությամբ միմիայն, և Վահէ-Վահյանը ինքնին գտնվի պատկանին ուրիշ ժամանակներում, ուրտեղ կպատկանին մեծերը իրենց ստեղծագործումներով, երբ մարդկությունը գրնար արարել հազարամյակներու վրա դևող փուրքեր, մինչ այսօրվան չագերդյա գադարելակործված միջոցներով ստեղծված քաղաքի սկամուչները փուլ կանան ընդ մեջ։ Գար ժամանակ, երբ մեր լեզվով նամակ գրելու արվեստը հուսուցանվեր մեր վարժարանները ներս, ու հիմա կկոհանանք, եթե մեր սկյուրքը հայ սերունդը կարողանա միմիան հայերեն ընթերցել թերևս, այդ ալ սահմանապակոր է, և վաղնալ միմիան պիտի գարենա հավանաբար խոսի, եթե անշուշտ փախտավոր է։ Այո, երազային գտվին այն օրերը, երբ տագավին գար նամակակրությունը որպես բարձր արվեստ և գային Վահէ-Վահյանի նման դիտաններ։ Հադոր պաստը այս հադոր նիսկ է։ Անցնենք հիմա պարունակության։ Բծախնդիր խմբակիրը զանպաժնած է 3 նյութային ենթամասերով։ Առաջին՝ քրական քաղաքիտական, երկրորդ՝ ասկային հասարակական, երրորդ՝ մտերմական։ Իսկ 4-րդ մասը կպահանա հեղինակին ուղված վերոհիշյալ պարասխան նամակները։ Այս ենթապաժանումներն յուրաքանչյուրը շատ բան կբացահայտի հեղինակի մասին, և սակայն բոլոր նամակներն ունին ընդհանուր հատկանիշներ, որոնք հստակ որ են գտրսևորվի։ Ահա վասիկան։ Առաջին, հեղինակը ի հայտ գուկա ոչ միան որպես հայերեն լեզվին, մշակույթին և քրականության անխոչ մշակը, այլ անոր արժանիքներուն պաշտպանը, և նույնիսկ անոր նյութական դակտապներով մտահոգ և այդ հարցով անընդմեջ աշխատող երանդուն ծառան։ Եվ այս առաջին նամակը, երբ տագավին երիտասարդությունը նոր տեպակոխով, միմիան 21 տարեկան ուսանող էր, մինչև վերջինը, երբ արդեն բազմավաստակ ալեհեր չապանիշը ստեղծող ձերունին է։ Ահա վասիկ թե ինչ կգրեր Զվարթնոցի խմբակիր Հրանտ Պալյանին այդ առաջին կարիման նամակներուն մեջ։ Ուրեմն նավակի մեջ կանտրատարնա Զվարթնոցի մեջ իրենց քրությունները հրատարակող քրողներում և անոնց մասին իր դպավորությունները կգրի։
եւ այսպես կսե խմբակրին։ Դպավորություններում այս կերպ համարձակ արդահանությունը թերևս մտածել դացեզի, թե կործ ունիք հավակնոտ դողումը հետ, որ ինքն իրեն գարդոնե վճիր արձակել քրական ասպարեզի մեջ արդեն շնորհք ապացուցած քրիչներու մասին։ Ուզեմ, որ գիտնաք, թե գիտության խոնարհամիտ ուսանողն է, որ սակայն գսիրե քրականությունը, եւ ամեն անգամ, որ գլուխը ծանրանա գիտական դարազներու խճողումեն, գաստույր կպնդրե քրական էջերու, հատկապես բանաստեղծության ընթերցումին մեջ։ Չունին քրական հիմնավոր պատրաստություն, ոչ ալ քրողի փորձառություն։ Փոքր չափով անգլիո-ամերիկյան քրականութենեն ու քիչ մը ավելի չափով հայ քրականութենեն գադարված ընթերցումներով կազմված ճաշակ մնե հիմնիս։ Մասնավոր հետաքրքրությամբ կպնդրեմ նոր անուններ մեր քրական մամուլի մեջ ու կհրճվիմ, երբ հանդիպիմ սիրտի մոտիկ էջիմը այդ նորերեն եկած։ Խնդրեմ ուրեմն, որ այս կամ այն քրողի մասին հայտնած միտքերս նկատեք պարզապես քրասերի մը խոսքերը, մտերմության մեջ ըսված։ Ոչ մի անգնդունիմ տեսակետներու սխալականությունը, այլև կպապակիմ, որ մատնանու նշվին վրիպական գետերը անոնց մեջ։ Քանի մնամակ ետ, ուրեմն նույն տարի 1930-ին ոդանավորներ բանաստեղծությունների փորձերը ուղարկած է Զվարթնոցի խմբակրին, Հրանտ Պալույանին, եւ գսե։ Չէ, ներողություն, ուրեմն այս անգամ Պալույանին այսպես կսե։ Իզուր կհալածեք Չովանյան, իր արդահայտության միջոցները որակելով փոշոտած։ Ձերն, որ այսօր բանը չէ, խոդելի է անպատճառ։ Այդ տրամաբանությամբ վահվան քարիկները նույնը պիտի իսեն այսօր բանին մասին։ Մտահոգիչը այն է, թե քիչ չեն նախադական վերաբերում ունեցողները այդ պատկարելի վարպետին հանդեպ։ Չարտարացնենք մենք մեզ, մեր սերունդը կսկսի ուրանալ հիները, երևույթը կսպառնա առնել վտանգավոր համեմատություններ, եթե ուժեղ հագաստեցությունը չհրավիրեն մեզ հսկաստության։ Չպավեր միան քնահատել Թեքեյան, արևին քոյությունը ընդունելու պես թամ մնի հատիկը, հայ մշակույթը, քրականությունը, բանաստեղծություն չէ միայն, որ Չոբանյանը մեծակուն երախտավորներեն է այդ մշակույթի, ինքն էր, որ ուրիշ որևէ մարդի ավելի հաջողությամբ հայ սիրտի ու միտքին քանի մի հզոր դրոպումները փոխանցեց խոդարին, ինքն էր, որ մեր հիացումին առաջարկեց մեծարժեք հույլ մտավանքներ, որոնք կուցե սպասեին երկար իրեն ճանաչումին համար, եւ ինքն էր դարձյալ, որ թիեցուց մեծ թիվը մեր կրողներեն սկսնակի իրենց քայլերուն դալով վարանելի ուղղություն եւ խանդավառ քուրքուրանքի մեջ չերմասելով իրենց հոգին։ Անմիջապես հաջորդող սերունդը չի ունեցած իրեն համար ավելի վարպետ մլեզվի, քան Արշակ Չովանյանը։ Առանց մեծ բանաստեղծմը ընդլալու ինքնորոքողն է նաեւ մեր բանաստեղծությանը։ Հրապարակակրությունը Չովանյանին հրածն է, անգասկաց հրապարակակրություն է իր հրածը։ Եվ ինք գիտե և գսետ է հրապարակակրություն են անում։ Անոցմով չի սունուցաներ ինք տարպեր հավակություն, չի երապն թեր տարպեր նպադար։ Հադավարդելի է հրապարակակրությունը և կգադարգի այդ իպրև այդպիսին, իպրև հրապարակակրություն։ Զզվելի է ան, երբ թևերը հանքրիճած է կմտնե քեղարվեստական քրականության մեջ։ Նույն աբերախտ կեցված ունենք Արկեր Արկրանյանին, Արդաշե Սարոյանին, Դիրան Չրաքյանին եւ մինչեւ Սիամանտոյին դեմ։ Պալույան, սիրելիս, մտահոգի չփան է, սննդության նախակայն եւ պետք է հնչեցնել ահազանգը։ Ուրեմն, ոս Երևան ուկատ է, ինչպես Գիրքին այս նամակը գրված է 1930-ին, քանի մի ամիս ետ, թե Վահէ-Վահեան չվախնա եւ գերտա պաշտպանելու իր դեսագետները արդեն ծանոթ խմբակրի հետ, որ Փարիզի Զվարթնոցի խմբակիրն է, քանի մնամակի մեջ արդեն իր սերիկ ու, եվ ասիկա չիղի թից մնե, որ ընդհանուր գերբով բոլոր նամակներում մեջ կտեսնի։
Աշուշտ։ Ուրեմն նամակը հղված է մոտավորապես դարի մի հետք։ Մենքի դողոց, մենքը Փարիզի մեջ հրադարակված այսպես հեղափոխական քրական օրեն, մշակութային օրեն հեղափոխական բարբերաթերթ մնել, ուր երիտասարդներու խումբը թրոշակը բարձացներ նոր ժամանակներու նոր քրական միջոցներու, այդ խումբի մասը կազմեին Մասկեն Շուշանյան, Շահան Շահնուր, Շավաշն Արթունի, Զահե Գորկունի եւ այլն, այսինքն մեծանալան պատասխանատվությունը։ Ուրեմն Վահէ-Վահյան այս անգամ տակավին 21 տարեկան է այստեղ, նամակ կգրե մենքի առաջին այդ խմբին։ Մենքը իր առաջին երևումով կթվի քիչ մի շատ աղմկահարույց եւ արհամարհոտ, չափազանցորեն ինքնավստահ։ Երևույթ, որ գուկա տերևս իր թերին կիրացութեն են, նպատակին լրջութեն են ու գործատրված ջիքին անգերծութեն են։ Այսու հանդերց, հոլոր հեղափոխությունները, ինչ կետնի վրա եղած լանանոնք, իրենց նվիրյալներեն պահանջած են արհամարանք հանդեպ խոհեմության, պշվում ու կանդում իհարգին ծայրահեղություն երկումի մեջ։ Ու մենքը քրական հեղափոխության փորձ մնե մեր մեջ։ Այդ իսկ հանգամանքով գրնան շատ չտեսնվին անոր խնդությունները։ Այսինքն խանդիմանակ ուղի անոնց, բայց կսետ է արդարանալի է ձեր գեցվածքը, բայց իր սելիկը ըսա։ Քիչ մի հետո գսի հաջորդ բարեկրության մեջ, ես ինձի չեմ արդունել ձեր խմբակին անտամակցության թեկնածություն ներկայացնել, որովհետև սկսնակ մնեմ միան։ Կրգին 21 տարեկան ուսանողն է այստեղ։ Ավելին, այս առաջին բաժնի նամակներուն կարևոր դողոսը կպահորունակե հաշվաբահական մարամասություններ, թե օրինակ յուրականչուր հրադարակությունները որքան ինք հաջողած է սպարել, որ մեկ անցված է որքան բաժանորդակրություն, և թե ուր պետք է արակվին դպակրությունները, նաև անշուշտ թե ինք որքան գումարներ մուծած է հեղինակներուն, անոնց գործերուն և բարբերական հրադարակություններուն իբրև անձնական բաժանորդ և որ ճամփորդին միջոցով։ Ինչ որ ապշեցուցիչ կթվի, նկատի ունենալով մանավանդ երիտասարդ ուսուցիչին, ավելի քան համեստ միտական պայմաններ։ Այս մանրամասնությունները նամակներում գուտան ալավելի եզակի բնույթ, որովհետև քանակական տեսակի Վահէ-Վահեանի քրագանության նվիրվածության այս փաստարկությունը ըստ ինձի իր համազորը չունի մեր քրագան նամականի աշխարհներ, այսպես մանրամասնությամբ գրված 30 օրինակ, որ ուղարկեցիր, ասինչ բարբերատերտեն, երկու հատը, ասինչին դվի, իր մեկ անցեցի աշճավ, քեզի կփոխանցեմ այս անցի միջոցավ եւ այլն, ես ուզեմ բաժանորդակրվիլ, ինձի ուղարկե աշճավ, ասինչ հասցեո, ուրեմն այսպես, որովհետև խմբակիրներու գրած է, երկար մանրամասնություններ կան նյութական հարցերու վերաբերյալ, եւ գզարմանաս, որ այս 20-ամյա ուսուցիչը, նոր շրջանավարտ, ինչպես այս բոլոր հարցերուն կհասնի եւ աշխարհի բոլոր գոհմի հայ բարբերատերտերու խմբակիրներուն է նամակցություն կմշակե և մտահոգություն ունի անոնց գործերը սպարել և ադով կսպաղի իր ամենօրյային մեջ։ Երկրորդ, հեղինակին գլխավոր մտահոգությունները գտավալին առանցքային գտնվող նյութերու շուրջ։ Քրական տեսակետի, այդ ալ մշակութային որակն է ամեն բանի առաջ։ Ինչպես պիտի սեր Մանուել Քրիստիանը ինք, քրական գործը պետք է ինք ոտքի գանքնի և պետք պետ չէ ունենա հեղինակին հանդացուբերը։ Վահէ-Վահյանը այդ սկզբունքին հավատավորն է, թե երբ խնդրո արարգան, թե երբ խնդրո արարգան իր ստեղծագործությունն է, և թե երբ որպես բարդաջանած խմբակիր գարժեվոր է ուրիշ տեղում գործել։ Ուրեմն ինչպես ասի ծեզի նախաբես իր առաջին նամակները նեղու մեջ,
Հրանտ Պալյանին գուղարկե իր ոդանամուղերը և այսպես գսե գարտազանան ու գխնդրեմ, որ բահն ու մորնաս տե նամակակրությամբ պարեգամացած երկու եզրերեն մեկն է ստում, իսկ մույսը այդ դողեր ըստորակրողը։ Եղիր թուն խստապահանչ խմպակիրը զվարտնոցին, իսկ այդ էչերը մրդողը թող չնգատվի ավելի քան հասարակ սկսնակը, որտեր նոր գործե մուտք գործել քաղաքական մեջ։ Գրգռնեմ, ուզեմ, որ մեր բարեկամությունը ոչ մեկ ձևով աստե անոնց մասին կուտադաստանի վրա։ Եթե արժեքի նշույլ մտեսնես անոնց մեջ, լավ, այլապես պատրե ունեդե։ Իսկ եթե շատ բարի լալ ուզես, հարմար արիթով մը վերադարձու զանոտ ինձի թադումի քանի մտողերու հետ։ Ուրեմն Գրգին հեղինակ մը, որ իր գործի մասին այսպես կարդահայտում։ Շատ հերակրական է, թե նմանօրինակ նամակ մը ունի ուղարկված հավանապար մեր մեծակույն քրական կննատադին Հակոբ Հոշագանին 1932-ին, ուրեմն 23 տարեկան է այստեղ, 24-ի գյուղոտերան։ Քանի մը ոդանավորներուս համար ասկե առաջ գրած ձեր նկատողությունները հուսահատցնել է ավելի գխրախուսեն ձեզ, որովհետև Հակոբ Հոշագան շատ խիստ կնդատական երկով իր գործերում մասին արտահայտված է ըստ երևույթին։ Հիմա ձեզ մե ուշադրության առնվելու քաղապարն իսկ քաչալերանք մտ։ Հիմա կարգեմ ձեզի մեծ մասը այն ոդանավորներուն, որոնք պիտի գազմեն մոդերս հրադարագելի քրկույկ մը արև անցրև խորաքրով, ինչ որ ձեզի արդասարեցի ես իսկ այդ իր առաջին բանաստեղծություններու հադորեն։ Համտրկնություն մը թերևս այդ քրկույկին ձրակիրը։ Գուզեմ ադով չապել ուժերս, ճշտելու համար ուղությունը հետաքային արնելի քայլերուս։ Պիտի խնդրեմ, որ չխնայեք երբեք ձեր անողոք քննադատի սլակները, ուր որ հարկ նկատեք, պիտի ընդունին զանոնք սիրով, որքան ալ ցավցնողը նա, բարի գամեցողությունը չեն, որ պիտի ըլլա քրականության բարերար։ Կքննարհեմ մեծությունը զողողության զոր կխնդրեմ ձեզ մեն։ Գիտեմ, թե ժամանակը արդեն որքան գարչ կուկա ձեր անձնական ծրագիրներուն համար։ Գսկամ, թե շատ եսասեր խնդրանք մնի ասիկա։ Ձեր պարասխանը կընդունին շնորհում որպես։ Ավելի ուշ, երբ որ արդեն ինք կտարնա խմպակիր, իր հեղինակներն մեկում, որ Տիրան Ալեքսանյանին ուղված, որում գործերը հավանապար տեխնաձու էին Անիի մեջ հրատարակելու, այսպես կգրեմ։ Քիչ մը ավելի շնորհալիություն ասացվածքի, քիչ մը ավելի վարժ փնաստ կշնույթի, քիչ մը ավելի խղճամիտ խնամք կցերի և ինքնուրույնությունը հասարակ դերեկին անախորժ տրացնուտենեն բրգելու նախանցախնդրություն և ձեր կիրկը կհանդիսանար երջանիկ երևույթ մը քաղուտահայ բանաստեղծության մեջ։ Ինչպես որ գա Անիկա իր ներկա ձևի մեջ ուշագրավ համագրելի, սակայն վիրավոր գեղեցկություն մներ։ Աշուշտ որ չուզեր հեղինակը շատ վիրավորել, բայց մեր ժանքի ուրեմն հավանապար շատ հոյակապ օրինակ մնե, թե ինչպես պետք է գրել հեղինակին ասելով, թե ձեր գործը կմերժվի և արժանի չի նկատվիր, որ մեր բարբերատերտի մեջ հրադարավ։ Ակներև է նամակներու հասցեադերերեն, թե որոշակի ու կարևոր անց երրորդ հատկությունը հատկանիշը։ Ակներև է նամակներու հասցեադերերեն, թե որոշակի ու կարևոր անցնական և ամբողջ կյանքի մը վրա երկարող բարեկամություններ էր, որ կմշակվի։ Հատկապես Վահան Թեքեյանի, Բենյամին Նուրիկյանի, Մուշեղ Իշխանի, Անդրանիկ Անդրեասյանի, Պետրոս Զարոյանի, Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության նախագահ Ալեք Մանուկյանի, Սմբատ Տերունյանի
եւ անգասկածորեն ուրիշներու հետ։ Վերահիշյալ անունները սակայն կգրավեն թե քանակական եւ թե նյութային հարուստ եւ ավելի լայնածավալ քրություններու հասցեալեր լալու պարգեւ։ Ուրեմն ցեզի մի դնդերցեմ նմուշներ այս անձերում ուղված նամակներ են, փոքր հատվածներ, որպեսի անդրադառնանք թե մտերմությունը ուր գերտա եւ որքան է։ Ուրեմն նամակ ուղված է Անդրանիկ Ծառուկյանին, իր երիտասարդության օրերուն, հետակային իրենց անշուշտ բարեկամությունը ավրեցավ շատ ցնցիչ պայմաններ եւ ելևէջներ, սակայն ասիկա սկիզբն է այդ հարաբերության, եւ հոն ուրեմն Անդրանիկ Ծառուկյանը օգտակար գլա իրեն իր առաջին գիրքի հրատարակության հարցերու մեջ, որովհետեւ ինքը գտնվի Քյուրիմը մեջ հոն ուսուցիչ է, գումանայի մեջ, աղջիկանց վարժարանի մեջ, եւ անշուշտ խոսինք 1933-ի մասին, փոխադրամիջոց չկա, հերախոս չկա եւ այլն, այսինքն նամակակրությունը միակ միջոցն է հարաբերությունը ստեղծելու, հավանաբար գումանային Բեյրութ երթալը գեսոր դեր այդ տարիներին աստվածքին է։ Ուրեմն հանցարարական մգա, այսպես գսե, Քիդեմ անցանիկ տաղդեգալի կործեր են այս բոլորը, թբրոցականի մը համար ցավալի ժամանակաճարություն բանջող։ Միան քու բարեկամությունը դե որ գարդոնը ինձ մի այս կամ բանջկողություն։ Չափազանցած կլամ, եթե այս բոլորի մասին դեղեկության քանի մը դողը սպասեմ կեզմի։ Թուն է երզիս այսպես վարժեցնողը, անցավոր եմ, գարևոր պարևներ քեզի և մուշեղ իշխանի։ Ունիք նոր է չէ, գուկամ գգարտան կխոսինք միասին։ Ասիս շատ ասի վերջին դողը շատ ուզիչ է, երբ մտածեմ մեր երեքին վրա, ինչ լավ է, որ հանդիպեցանք իրար ու գսեմ ես ինձին։ Անդրանիկ Անդրեասյանի ուղված նամակի մեջ 1933-ին, ուրեմն գխոսի իր ներքին հոգեկան աշխարհի մասին, եւ գխոսի, թե ինչպես ինք Լիբանանի մեջ շատ հեռու է աշխարհի քաղաքագործության այդ կենտրոններեն, լույսի աղբյուրներեն, մշակույթի ելևէջներեն, հեղափոխական շարժումներեն և հատոր մասին կարդալու։ Մենք այստեղ հերու ենք մարդերու ճակատագիրը գերդող շարժումներեն։ Ջիկով է միան, որ մեր հոգիները գերտան մեծ հոգերու հաղորդակցության։ Մեր շրջանակին, հետևաբար մեր կյանքին մեջ, գբաքսին լայն ու անդիմադրելի մակընթացությունները։ Մեր հորիզոնը նեղ է, ու ձանձավ, շուրը ուր կսպասեն մեր նավերը փրփրոտ ագոստներու դենչերով։ Ադոր համար նախասիրությունը կուտանք ներքին աշխարհին, հոգիդ քու գդե և անգախ ճուսի սահմանավորում է, կռնաս սուզիր անոր մեջ, խորանալ ու դարածվիլ, եթե ընդունակ ես ադոր։ Վահանտեկյանին ուղված նամագեմը 1936-ին, ուրեմն Վահյան արդեն դասախոսություններ տված է Տեկյանի մասին, ուսուցիչ է Կիպրոսի մեջ, և Տեկյանին այդ նամակցություններում մեջ բարեկամություն մնե, որ սկսած է մշակվել, և այսպես ինքին կարդոն է, այսպես քրել Տեկյանին։ Ջանցած է իցեզ իբրև խորհրդախույս արվեստագետնը, որ գիտե այնքան խոհական ուրեն և այնքան ճարդարությամբ թրթրացրել լարերն արմենական պարպարին։ Գճանշնան ցեզ հիմա իբրև բարեկամն այն, ձիազանի մը պես պազմերանք ու դրդ մորեն զվարդ իր խառնվածքողը ու եկեղեցի մը թուրին պես պած իր հոգիով։ Հիմա նվազ հոգնաչան և ավելի պազմարդյուն պիտի լավերձանումը ձեր արվեստին, որովհետև այնքան հասկանալի է դարձած խորունգ ու թեթև հեգնանքը, որ գրեթե անբացակայ է ձեր դողերեն, զվարթախոհությունը, որուն արմատները կծծեն իրենց սնունդը, գյանքի հատվածներեն թարնացած հոգի իմ ավազանեն։ Ուրեմն հոս Վահյան գանտրատարնա թե իր բարեկամությունը Թեքեյանին հետ, ուրիշ կարելությունը գծայի իրեն Թեքեյանը հասկանալու և Թեքեյանի բանաստեղծությունները ուրիշ ձևով մեկնաբանելու։ Ինչ որ քրագանակետի
այս խառնվածքն է, որ ամիջապես ամեն ինչի մեջ կգրնա օգտագործել իր գարելիչունները եւ անձնական հարաբերությունները։ Ազգինար 45-ին մուշեղ իշխանին ուրեմն ուղված նամակովմը հետաքրքրական երևույթներ մեջտեղ ու կանաշիշ մուշեղ իշխանի հետ իր հարաբերությունը շատ խորունգ և երկասարդութենև է, թե որպես կղջեր պար, եթե որպես նույնքան դաղանտավոր ուրիշ բանաստեղծմը և մշակույթի մեծ գործիչմը։ Եվ հետաքրքրական է տեսնել, թե թեև Անտանիկ Ծառուկյանի հետ իր հարաբերությունը ապրած է շատ մեծ ելևէջներ, Մուշեղ Իշխանին մնացած է միշտ նույն ձևով սերտ մտերի և հոգեկան աշխարհի, այսպես մնայուն եղբայրական վիճակում։ Եվ 45-ին ժամանակը շատ կարևոր է, որովհետև վերջացած է պատերազմը, սակայն արդեն մեր հայկական իրականության մեջ ունիք մեր ողբալի երբերկումներու, բաժանումներու, ստորաբաժանումներու, քաղաքական տարբեր ճակատներու պատկանելու այս երևույթները, որ այդ տարիներուն արդեն ցուրտ պատերազմը կուրվակեցվի հորիզոնին վրա, և թիրքորոշումները կբաժնեն, կդարբաժանեն մեզ բազմաթիվ մասերով։ Եվ այսպես սկսե Վահէ-Վահեան գրքերը Մուշեղ Իշխանին։ Սպասեցի, որ մտերիմ և անուշ խուդողերում տեմ, նույնքան սրտակին երկու դողերու կրելու արիտն ալ ես ունենայի։ Ուշացած շատ, գիտեմ թե հաշիվ չես պահեր, գիտեմ թե նաև թե իրարու նկատմամբ մեր դրամատությունները սխալ չհասկանալու չափ ճանցած ենք սիրար, ու մեծ բան է ադիգա, գամավոր կամ ագամա, արվեստական կամ իսկական թյուրիմացություններով լեցուն այս աշխարհի մեջ։ Երկար ադերը չէինք կրած իրարում, բայց կհավատամ, թե երբեք չէինք տակրած իրար կնդրել է։ Մեզ միացնող սկացումները ավելի զորավոր են, քան բաժանարար մրրիկները ժամանակին։ Երբ լույս կտեսնե նոր հատորդ, որուն ակնարկություն կա նամակիդ մեջ, Սուրյանի Պանանյան արդի հրատարակություններու բազմաղաղակ ժխորի մեջ վստահ են, թե հարազատ ու քաղցր ցայն մը պիտի լակուգինը։ Երկար ու դաժանելի լրությունեմ ետ կպատրաստվիմ նոր հադրով մը ես ալսել թե գամ։ Հեղինակավոր ծայներ աջավարեցին կանխավ վջրել անոր թշպախ ճագադակիրը, ամեն հարկանք իրենց, բայց միշտ ժամանակն է, որ շինած է մարկարեներուն դեմքը, ու թեր հայտնի չէ ժամանակին Դադաստանը իրենց մասին։ Հետևաբար մեծ հանցակ կործած չեմ ըլար, եթե չընդունիմ իրենց խոսքի իբրև պատկամ և համարձակիմ լույսին դար քիրքս։ Եվ գավարդե ծրակիր կրական խնամված ամսակիրմը հրատարակելու Բեյրութի մեջ իմ խմբակրությամբ, ասի անի են առաջ է, անին դագավին չէ հրատարակված, 45-ին է, պիտի գրնաս աշխատակցի։ Ուրեմն երկար ադեն է, որ իրարու հետ հարաբերություն չունի, սակայն այդ հարաբերությունը նույնքան չերմ է և տաք է, վերարձածվի այդ հարաբերությունը և սկացումները գարդահատիվին, սակայն ամենեն վերջը հրավերմ աշխատանքի պետք ունի, հոյակապ է ասիկա, որ եզակի երևույթ է, այդ ժամանակներում, եթե աբրած եք կամ ճանչնակ, մեր ասկային իրականությունը իսկապես շատ թշպախտ էր, իրարու հանդեպ մեր անհանդուր ժողություն, չսելու համար թշնամություն, իսկ եղբայրասպան թշվանություն, ասանք բանկոյություն չունի այդ ժամանակ։ Մտերմական գոչեցյալ նամակներու ենթախուպին կարևոր մեկ մասը ունի անգասկած օրեն սիրային փնույթ, և մեծամասն օրեն ուղված է չորս կանանց՝ Լուսի Պոտուկյանին, Ալիս Սինանյանին, Սիրան Սեզային և Աշխեն Աբդալյանին։ Նամակներու այդ ենթաշարկը ինքնին ամբողջությամբ նոր աշխարհ կփնա և կվկայի Վահէ-Վահեանի սիրտը հուզող էակներուն մասին։ Ավելին, Բանասիրական ուսումնասիրության հարուստ աղբյուրմն է, որ կդրամատրվի մեզի առաջին անգամ, որովհետև արիտ կնձայ է նոր լուսարձակով մնայելու իր ստեղծագործական աշխարհի վրա։
ասի 4-րդ հատկանիշի հանդուրին, որ շատ կարևոր է այս որպես փանասիրական գործ. Նախապանի մեջ խոսեցա իր մարկարեի, Ժուբրան Խալիլ Ժուբրանի մարկարեի թարգմանության մասին, որ լույս տեսավ 1984-ի ավարտին. Ալիս Սինանյանին գրված մդերմիկ սիրային նամակի մեջ այսպես կարդահայտվի իր ժամփորդության մասին 1932-ին. Այսինքն մարկարեին հրադարագութեն են 52 տարիներ առաջ, թե ինչպես այցելած է Ջուբրանի ծննդավայրը, Լիբանանի հյուսիսը. Երևակայի փոքր ու խոնար մադուրմը ճգնավորի մեզ առանցին նստած բարձունքի կողքին, թեմ կդարձուցած Խադիշայի ծորին ու նոջիներին դարածուն հովանոց մի իր վերել։ Ջուբրան Խալիլ Ջուբրանի թամբարանն է ան։ Լսած ես այդ անունը, Ալիս, դեսանող ու վերուս ներշնչալ բանաստեղծին է ան, ամենեն մեծ Լիբանանի քննարերկակ զավակներում։ Իր ցանին մեջ գա շեշտմը աստվածաշնչական մարգարեներ են։ Թեև անհատապաշտմը ըստ էվիչյան խորապես մարգարենական է իր ոգիով, ազնվացուցիչ ու վեհանցնող, մերավ անցյալ տարի Ամերիկայի մեջ 48 տարեկանին։ Իր գդագին համացայն մարմինը փոխադրվեցավ իր ծննդավայրը ու հիմա կհամչի սիրած իր շոգիներուն շուկին դակ։ Դիեզերկին հետ խոսող հոգիմը ինք ջանցավ անմահությունը մահվան մեջ։ Թերնոր գարտացի անգլերեն բնակվով իր մարգարեն, որ կհամարվի կրուխ գործոց հեղինակին։ Հմայված անգե իմ առաջին մտածումս եղավ վերաձել զայն հայերենի։ Բայց գարտալով գրգին ու գրգին, տեսա թե ունի ան լեզվական ամբիսի կատարելության ասած նրբություն, աստվածաշունչի անգլերենին վեհությունը հիշեցնող, այլ նույն ատեն արդի անգլերենին հատուկ այնպիսի շնոր, որ անհրաժեշտ համարեցի խորացնել նախ գրապարի ծանոթությունս, գարտալ Գրիգոր Նարեկացին, մեր տաղեկությունները, շարականներն ու կանցերը իրենց բնակեն և ապա միանցերն արգել թարգմանության։ Գիտես, Ալիս, որքան կզարմանամ ու կզայրանամ, երբ կտեսնեմ, թե կիսատ վրատ հայերենորմը և բնակրային լեզվի դարակ գուսելի ծանոթության մարդիկ թարգմանելու գելեն քրական հեչեր ու գհյուրընկալվին մեր մամուլին մեջ։ Ուրեմն, այս նամակը, որովհետև սիրային բնույթ ունի իր մնացած մասերում, մնացած է իր արխիվի մեջ և բնավ չի հրադարակված, առաջին անգամ հրադարակվում, որովհետև անշուշտ անձնական նամակ ունի։ Սակայն այս հատվածով մեջտեղ ուկա, որ Բանաստեղծը 52 տարիներ առաջ ծրագրած է այս գործը թարգմանելու։ Եվ այն ադեն արդեն գսե, որ ես ինչ աշխատանք պետք է դանիմ ինքսինքիս վրա, որ համարձակիմ այս թարգմանական աշխատանքը կատարեմ։ Եվ հեղինակին այս մտահոգության և մտասերերության վկայությունն է այս, որ 50 տարի տևած է, գես տար, որ այս ծրագիրը հաջող ցնի։ Այդոր համար, երբ որ մարգարեն կգարտա, Վահէ-Վահեանի մարգարեն հոյակապ գործ մնե, որ իր մարգարեն չէ, Ժուբրան Խալիլ Ժուբրանի մարգարեն է, բայց թարգմանությունը հայերենի անզուգական է, այսինքն շատ քեղեցիկ հոյակապ գործ մնե, եթե ուզեք մարգարեն նվիրել նկումը, որ անգլերեն չի գիտեն և միան հայերեն գիտեն, այդ գործը պետք է նվիրեք, որովհետև հարազատ օրենք ներկայացնի Ժուբրանի գործը իր ամբողջ հոգեկան հարստությամբ։ Եվ խոսք ասել գա, թե ինչու այդպես է։ Եվ այսօր մասին է խոսքը, որ բանասիրական նոր ուսումնասիրություններու ամբողջ աշխարհը կբանա այս հատորը։ Որպեսզի անդրադառնանք իր քրական կատարելության, իր մտերմական սիրային նամակներում մեջ, այսպես կգրե Սիրան Սեզային 1933-ին. «Գուզեի ես արև խրգել իմ բարձունքեզ, որովհետև բրումանա է քյոյին մեջ»։
Գուզեի լեցնել դողերս քաղցրությամբ, ինչպես լեցուցի թուն դատարկությունն իմ հոգին, մինչև հիմա անծանոթ անշուշություններով։ Քիրես հոգնած էի մարմինով ու մանավանդ միտքով։ Քյուրիս խաղաղությունը բավական եղավ, որ քանի օրվա մեջ կաստուրվին ճիղերս եւ հոգիս թարմանան, ինչպես կթարմանան ծառերը ուշացած անձրևեմը յետք։ Մանգուտենես ժառանգ մնացած մարախուղը գրեթե պարադաձի արդեն։ Իրերու թե քիչ մշուշային քույթյան մեջ քու պատկերը դե ամենեն բայցար իրականությունը։ Այս պահում լեցված են քեզ մոտ մտածումից հետես եւ աչքերուս արջեր։ Ու քեզի համար է, որ արի եմ հիմա ներո ու լայնասիր։ Հինգերորդ հատկանիշը այս հադորին։ Ժամանակները, որոնց վկան է Վահէ-Վահեան, լեցուն են անարդարություններով, ինչպես բոլոր ժամանակները։ Սակայն Վահէ-Վահեան չվախնա, ինչպես արդեն ձեզի ցույց տվի, առաջին մեկնորը իսկ իր մտածումները արդահայտել է, և կործածել է, և ոտքի ելել է, ինը բաստ աժանավորներում, և ինը բաստ անոնց, որոնց հանդեպ անարդարություններ կործվին։ Ուրեմն, ցեզի գուզեմ գարտալ, և կործածել իր կապերը, որ ունեցած և մշակած է տարիներում ընթացքին, ցեզի գուզեմ գարտալ կատմը վկայություններ, որպեսի գրգին ժամանակին կոնտեքստը և ենթահողը լավ հասկանա։ Նամակը ուղված է Փենյամին Նուրիգյանին, Ամերիկայի մեջ, և ինք ուրեմն 1941-ին, երբ ինք ուսուցիչ էր Մելքոնյան հաստատության մեջ, Կիպրոս։ Հոպենետ Միության ծերնարկները ղեկավարելու և մատակարարելու իրավասությունը հայտնի պատճառներով անցած է Ամերիկայի շրջանային կենտրոնական վարչության։ Խորելով, թե այդ մարմինը փաղկացնող անձնավորություններուն հետ ունիք աստեցիկ հարաբերություններ, այս առիթով ձեր ուշադրության կանցնեմ գետմը և կխնդրեմ, որ պատկան մարմինին ալ ուշադրությունը հրավիրեք անոր վրա։ Մելքոնյակն գրթական հաստատության դնորենությունը Ամերիկայեն հրահանգ ստացել է 20-100% զեղչել հաստատության համավարգը, այսին բյուջեն։ Այդ հիման վրա սկսած են զեղչել նաև ուսուցիչներու դարե թոշակը։ Համեմատությամբ, որ թշվառություն կսպառնա իրենց, այն տեսակ ժամանակիմը, երբ կյանքի անհրաժեշտ պիտուկներու քիները առնվազն երաբատկված են։ Ինքնաբերաբար մեկնող ուսուցիչներու թոշակներով և աշակերտության թիվին նվազումովը գաբահույվի խնայողությունը, որ արդեն կհավասարի պահանջված զեղչին։ Անհրաժեշտ է մնացող ուսուցիչները դժվարացնելը և Ամերիկայի մարմնին փափակն է ադիգա։ Եվ եթե չէ, կարելի չէ համապատասխան հրահանգներ ուղարկել։ Հոս տիրող մտահղիությունը կարելի միան առևտրական ուղարկել։ Այդ մտահղիությամբ կրթական կորս չի աճում։ Ներեցեք անհրաժեշտ այս նյութին անդրադառնալ։ Եվ մեկ տարի հետո ուղարկված նամակովը նույնիկն Փենյամին Նուրիգյանին, նկատի ունենալով ձեր հարաբերությունները, նախորդ նամակովս խնդրած էի ձեզնել, որ Մելքոնյան հաստատության ուսուցիչներու թոշակներու վերաբերմամբ կարգ մտեղեկություններ հաղորդեք այդտեղ պատկան իշխանության։ Ուրախ եմ, որ հարկ եղածը խոսել եք։ Քահունակությամբ իմացնեմ ձեզի, թե այդ ուղղությամբ անցյալ տարի ճիգմը կատարվեցավ թարգմանելու առարկը, որ նույնքան անիմաստ էր, որքան անիրավ։ Ասել ուզեմ, վերահեստատվեցան ուսուցիչներու նախապատերազմյան թոշակները։ Ուրեմն, գիտեք, որ ինչպես հոս արդեն Թուրսկուկա որպես նաև ոչ միան պաշտպան։ Ինքնանոց է մեկն է, ինքնանոցուցիչ է։ Սակայն իր անձին նպատակովը չէ միայն, որովհետև անարդարություն մգա այդտեղ, և իր խոսքը ուզի հասնել, ամեն դեպքում որ պետք է որ այդ խոսքը հասնի, և հադոր համար պատրաստ է ասելու իր ասելիքը։
Եվ ուզեմ ասել, թե ինչպես նաև հոն նեցուկ կգենա ուրիշ արժանավորներու, որ մասին մեկը հիշեցի Սմբատելունյանն է, այսպես կսե նամակը ուղարկված Գրգին Փենյամին Նուրիկյանին, որով դեր Փենյամին Նուրիկյանը նաև մաս կգազբեր Բարեկորձականի գրտական կենտրոնական հանձնախումբին և այլն այդ տարիներուն, և խմբակիրներ նոր քիր բարբերաթերթին, քրական բարբերաթերթին, նոր քիրին համար 1044-ին կրված է այս, նոր քիրին համար գրգեն ներպակ կերտվածը Հայաստանի եղբայրներու սկորակրով, ստորակրված Սմբատ Դևլեթյանի կամ Դերունյանի կողմին։ Սմբատը Մելքոնյան գրտական հաստատության 1942-ի շրջանավարտներին է, արժեկավոր տղամարդ, թե իբրև քրական խառնված և թե մանավանդ իբրև նգարակիր։ Ուրախությամբ և ներելի է նաև հպարտությամբ կներգացնեմ ձեզին, արժանի ամեն քուրքուրանքի և կաչալերությամբ, քրական իր առաջին փորձեր ես Երևան կբերեն, որ կան նուրբ սկացողության, նույնքան նաև մտածումի ընդունակ հոգի։ Եվ հոս անշուշ ինչպես հիշեցի ձեզի մարամասնությունը կա նոր քիրի 6-րդ տարվան թիվ 2 կստացա, կխնդրեմ նաև, որ օրինակ մնան ուղարկեք բարոն այսինչին իր հասցեով այս էր հասցեն և այլ, ուրեմն հաջանորդ մնալ ապահովեցի ձեզի համար, չմորնակ։ Որպեսի Գրգին անդրադառնանք, քիչ մի բանի դուրս էլ այս Գիրքեն, հետս բերի կրատարանես Անիի հավաքածուային առաջին հատուրը և առաջին թիվը, ուրեմն Անին լույս գրեցնե Վահէ-Վահեանի խմբակրությամբ 1946-ին։ Եվ հոն անշուշտ կա առաջին խմբակրագանը, որ երկար է անպոչությամբ պետի չընթերցեմ։ Եվ կարևոր է թվականը 46-ը, որովհետև 1946-ին դեմ ունեցավ թեպք, որուն հավանաբար գվարդինք այսօրվան Հայաստան, որ ներկախտն էր։ Ներկախտը շատ սուղ և թանկ կերպով վիճարվեցավ ներկախտով ներկողը։ Բայց առանց այդ ներկախտին և առանց այդ ներկախտը կազմակողներուն Հայաստան մի դիքողություն չունեն։ Եվ այս պետքին կանդարդարնա խմբակրության մեջ Վահէ-Վահեան։ Եվ գսե 1946-ը ըսպիրկի հայ գյանքին լայնքեն գարձանակրե եղելությունը, որ ամբողջ մարդկության պատմության մեջ չունի դագավին իր հավասարազոր զուգագշիրը։ 1946-ի համար ճիշտ է։ Կա անշուշտ հետո, ասենք թե ողջակի զումեն հրյաներու ներկախտը դեպի Վաղեստին և այլն և այլն իր բոլոր նաև հորի կողմերով, որովհետև Արիկա եղավ իքին Վաղեստինցիներու հայրենիքի բռնակրավում։ Ամոն մասին չէ խոսքը, սակայն որպես մի սպիրկը, որ ամբողջության զորաշարժի կենտարգնի փրկելու համար իր հայրենիքին քոյությունը, մեր ժողովրդին պատմության մեջ ամենեն եզակի երևույթն է Արիկա հավանաբար, և նաև մարդկության պատմության մեջ իրավունք ունի Վահէ-Վահեանը, այդպիսի բան չէ եղած, որ ժողովուրդը համընդհանուր կերպով ետ վերադառնա թևի իր հայրենիքը։ Եվ հետո այսպես կսե, և որովհետև քրականությունը չէ երբեք քեղեցիկ, բայց կյանքը ձևակերտող ուժերեն ուծացած, ընկերությունը հորինող գործոններեն խզված, հետևաբար ԿՄՀ-ի բերջանքն է, և որովհետև բոլոր արվեստներուն նման քրականությունը կյանքն իսկ է, ապրված ապրվող կամ ապրվելիք, ցևառումը եղածին, խորատեսվածին կամ տեսլականին, տեսլականորեն գուշակվածին, նյութ է եղ լինելություն, և որովհետև 1946-ը բարձր այն հանգրվանն է, որում ստորոդեն հայ կյանքի իր ամբողջությամբ բազմատարյան և արյունոտ ուղևորությունները հետո գողջուն է քրավելի կդառնա։ Ուրեմն ադոր համար է, որ Անին լույս կրեսնը, և այդ է Անի դեսիրկը։ Եվ գուզեմ այստեղ ձեզի, թե Անին ինչու եզակի էր այդ տարներում 46 կխոսի, Գրգին մեր ժողովրդի պաշանումները, ծուրկ պատերազմը,
Բիդի կարդամ ձեզի ոչ թե անի անշուշտ առաջին մասնագիցները, որովհետև անոնք նախապես պատրաստված էին, ինձ համար շատ հետաքրքրական էր, թե այդ դարի կամ առաջին թիվին համար գացանքը հստացված հրադարագությունը, որոնք են անունները. Վարձու սենյակ, պատմվածներ, հեղինակ Զարեհնորդում, Հայաստան, կերտված, հեղինակ Հուշեղ Իշխան, Անցորդը, կերտվածներ, հեղինակ Երևանի, Սոնատներ, կերտվածներ, հեղինակ Արսեն Երգատ, Գյանքի կարողի են, պատմվածներ, հեղինակ դոկտոր Վարժավետյան. I ask you, ladies and gentlemen, պատմվածներ, հեղինակ Լևոն Զավենսյուվելյան. Անի այս տիվով կարելի չեղավ ստացած բոլոր շահեգան հրատարակություններուն անդրադառնալ գիրքերում նվիրված նշմարներու մեջ։ Հրաչիգա տիվերով պիտի ունենան ավելի լայն բաժինը կրախոսականներ։ Ուրեմն գրեցնեք, որ այս անունները կանդրադառնալ, թե որքան ճիշտ է Վահէ-Վահեան այդ դարիներում հստակորեն կեցած էր կողքին Սովետական Հայաստանի և թիրքորոշումներու մեջ և այլն մասկը կազմեր գողմին, սակայն որքան ունի հարկանքը և մտերմությունը մույս բոլոր անձերում և որոնց հետ ինչպես նամակներով ձեզի կարդացի գբահանչե անոնց աշխատակցությունը, թե ինչպես այդ մութ օրերում այսպես լուսարձակներ կան, որ գփայլին և գջաջանչեն, և անոնց է մեկն է իր դարած այդ մտերմությունները բահելու իքին ամեն ինչի։ Ասոնք պատմական պաստերը, որոնք ժամանակի ընթացքին ժամանակը հավանական պիտի անոնց Տարաստանը դա, և կարևոր երևույթները, և անոր վգան է այս գործին հատկանիշները մեկ։ Դա եմ դեմ Կսանդա։ Գան նաև պատմությունը լուսապանող հարցեր, վերջին ուրեմն հատկանիշը, գան նաև պատմությունը լուսապանող հարցեր, որոնց անդրադարձած էինք, և օրինակ նամակներու ընթերցումեն մեջ Անդրանիկ Անդրեասյանին, Վահէ-Վահեան ինք հետո այցելած է Հայաստան ներկախտել երկը, և ըստ երևույթին իր կապերուն էր Անդրանիկ Անդրեասյանի հետ, ինչպես որ իմացեցի փոքր հատվածը միտ ընթերցեմ, Անդրանիկ Անդրեասյանը հավանաբար ձրակրած էր ինք միանալ ներկախտի գարավաններում, և 1947-ին Վահէ-Վահեանը այսպես կշկուշացնի Անդրանիկ Անդրեասյանին, ուրեմն 46-ի ներկախտը իր խանդավառությունը, թե ադիկա ճիշտ պամն է, հանգի հետո այցելությունը Երևան, Հայաստան, այսպես կկրի Անդրանիկ Անդրեասյանին Վահէ-Վահեան։ Այնքան գաճապարեն գրված է փետրվար 1947-ին, որ պիտի չգարենան մեկ խոսք է սկսել Հայաստանի մասին։ Մի անգի ցիրտը եղբոր մետ վերջ, ամենեն ավելի ես եղահուսախապ, երբ ստուկվեցավ, թե պիտի չգարենաս թունալ համակումարին ներկայանա, որը Հայաստանի մեջ կրոներում միջան համակումարին ներկայանա։ Վետ չէ, որ արդասահմանը լկենք, գիհետևիս մերցավոր արևելքի հայ մամուլին ահավոր խաճակրությումը սկսած է, որուն հարվածներ են փոքր բաժին մջ է, որ գհանել նաև անիի և իր խմբակրին։ Ուրեմն, ես քիչ չսեմ թուն շատ հասկցիրի խոսք մնե այստեղ, որ Վահէ-Վահեանը չմորնակ կխոսինք Ստալինյան և բերիական ժամանակաշրջանի մասին, որ ներկախտի առաջին կարավանները իրենց վրա հսկացին այդ ձանը, լուծը և որ հասանհոն։ Եվ Վահէ-Վահեան անոր նաև ագանադես է, թե եվ ինք հյուր էր այդ երկրին, որպես կրող հրավիրված էր, սական ագանադես է իրողության։ Եվ հոն գսկուսաշնե այս նամագին մեջ։ Հետաքրքրական ուրիշ նամակ 1959-ին,
ուղարված Վասկեն Վեհապարին։ Խնդրակիրմն է, ու այսպես կսել։ Ներեցեք, որ խոստովանին այս նամակը կրել փոլորովին դարպեր շարժարի տողմը։ Դիգին Մարի Տանելյան Պեշտի Մալջանը իմացուցած է ինձի, թե հանցնարակական թիմում կան ներկայացուցած է Վեհապարությանը և խնդրած է, որ Բարեհաջիկ ձեր բարձր հեղինակությամբ ապահովել իրեն համար վիզայի արդոնություն, որպեսի կարենափոխադրվել հայրենիք, վերջնականապես այդտեղ հաստատվելու մտադրությամբ։ Ավելորդ կնկատրեմ գրիպներ, ինչ որ արդեն իր աղերսակրին գծված համարոտ ինքնագերսակրականի մեջ։ Կպապակին միան ավելցնել իմ գոմես, թե աղսերնակործության շնորհալի վարպետմը և ճաշակավոր ու ջարդար ձևակետ գարուհի մն է Դիգինը, այս քաղաքի մեջ բարձր գնահատված։ Ինչ որ ավելին է, ծանոթ է իր պատվավոր գենցաղով, չերմերանտ և գեղեցասիրությամբ և անցնվեր ծառայություններով ինը բաստ մեր ժողովրդին ու եկեղեցին։ Ընդանեկան իր ծանր թշպախտությունը իբրև անխիղճ հարվածը, եթե անթարմանելիորեն վիրավորած է իր սիրտը, նույնատեն տված է իրեն ազատություն, որ կարենա հետապնդել տարիները իվեր պայպայած իր երազը, փոխադրվել հայրենիք և իր հմտությունն ու կործելու երանտը անշահանք ընտրորեն դրամատրելու Էջմիածնի մայրավանքին ու միապանության ծառայության։ Կհավատամ, թե Դիգին Մարին ոչ միայն պատվով պիտի կատարե իր հանցնառությունը Էջմիածնի հանդեպ, այլև գրնահասցնել արժանավոր աշակերտուհիներ, որ շարունակեն իր գործը հետագային։ Ես ուրեմն հոնարապար կհաստատեմ, թե ինք արժանի և վեհանցն այն շնորին զոր կհամարձակի խնդրելության Վեհապարութենը։ Ուրեմն ներկախտի խնդրակիրմն է և հավանապար Վերոյշան Դիգինը ազմատիվ իր շնորքը ազմատիվ երբով ներկայացուց Էջմիածնին և այդ բոլոր սկեստներուն և բոլոր եկեղեցական ձեսերու հանդերձարանին։ Կան ուշագրավ և հուզիչ նամակներ, և որ Բանաստեղծը արդեն 50-ական թվականներում գործընցել է քրետ է տեսնելու իր կարողությունը և մտահոգ է իր քրատարանով, ուրեմն իր քրատարանը վաճարկի գան է։ Եվ իր քրատարանը գվաճարկի, թե որ պարտակչերն են։ Այդ նամակցություն մգա այդներ և այդ նամակներում մեջ ուրեմն իվերջո պետք է նգարակրետ է ինչ ունի երկրատարանը, աշճապ ազար կիրկ, այսպիսի հրադարակություններ, հնատիպ կիրկեր, մագակություններ և այլը։ Եվ հոն ուզիչ է այդ արդահայությունը, որ այսպես կսե։ Ուրեմն գտիվ է պոլոր այդ ենտապաժանումները, զողրագը, չովանյանը և այլը, և այլը, ամենեն վերջը գսել գանք կարնեմ այստեր, որով հետև թամպանական կրելու հոգևիճագովմը աչկերս սկսան թրչիլ։ Այս հերջին կանիմ ամիսներուն ընտացքին արիտ ունեցա այս նամակներու մասին խոսելու շատերու հետ, թե համացանցով և թե անձնավես հերախոսով կամ անձնավես ուղանի թեման թիման։ Շատերը խանդուկն երբեմն անընդունելի և խնդրահարույց որագած են այս գործը։ Եվ մարավանդ Վահէ-Վահեանի նամակակրության բարունակությունը, որովհետև անձերում ասին գոխոսի իր տեսակետները կարդեր, թե ասին չէ այսպիսի նգարակրիքի ձերունի պետք է ուշատիրը լալ և այլ և այլ։ Աշուշ կրգին չմորնակ 62 տարվա մասին գոխոսին, ապրված կյանքիրը։ Ես անձնապես գրնամ համացայն չլալ իր հիշած անձերու հասցեին կրած իր որակումներում, սակայն անձնապես ծանոթ եմ անոնց մեջ շատերում և նգարակրված դեպքերում։ Ըստ իսկ թեև իր կրությունները միշտ դիտված են, անգասկած օրեն իր իսկ ագնոցել։ Սակայն տադումները ընդհանրապես շատ հեռու չեն իր օրդերը։ Մնացածը քունավորում են,
եւ ժամանակը պիտի որոշի անոր ժամանակիրը։ Իրականությունը այն է, սակայն, թե այս կորձը կա եւ պետք է թադրի այնպես, ինչպես որ է, պետք է թադրի անաչարորը քննադատական աչքով այնպես, ինչպես պիտի ուզեր հեղինակ։ Եվ որպեսզի այս բանախոսությունն ալ ստանա Վահէ-Վահեանի նամականի փույրը, ուզեմ ավարտել նմուշներով այն բազում կունակեղ վերջնակրերեն, որոնք ընթերցողին ավարտական ակնարկը կշնորեն Բանաստեղծին Սիրտը։ Բարեկամական սիրով, ցերքի չերմակին սեղմումներով, եղբայրաբար, մդերմական սիրով, հիմարն, սիրալիվ, հիացումով, որդիական խոնարհությամբ, եղբայրական չերմ զգացումներով, ցավագից զգացումներով, առողջության սրտակին մախտակներով, անվերաբախ համակրանքով, հայրենիքի գարոտով, ծեր մեծ դաղանդին հանդեպ հիացումով, եղբայրական սիրով ու գարոտով, անայլայլ հիացումով, հայրենակցական սիրով, անգերձորեն համակրական զգացումներով, լեցուն պատասխանի սպասումով, համակրալի զգացումներով, ծեր ապակինումին խնդագից, հուսալից սպասումով, խորունք համագրանքով, նոր կորձեր ու հույսով, անցկակին սպասումով, հուսահատական հույսով, սրտակին համարումով, անոն չունեցող սկացումներով, բարի երած, չերմացնող սկացումե թադար, օդարագամ, գարոտի ու սիրո դակ անկույրներով, թարմացած սիրտով, բայց հարկանքներով, միշտ կույտ Վահէ-Վահեան, շրավանչում։ Վիկենին, այլ։ Ուզեի գիտան, որ ծամտրախթյուններ տրված են այն անցերուն կամ իր հրած ագտարգներուն արդիկյան։ Որինակ եվ որ իր գիրքի նրատման որոշ ընդիմությունը ծույց տրված է գսել Միշեի Շանի նամագիններ։ Ինչի մասին է խոսում, ինձի կողացում չի դրի, բայց դրնան ուրիշ ընթերցողի տար, ես կարմուրալի ավերի երկար տանուսանություն։ Կար որնական բարդ եթե կրված են համակն են ու ուղար կսիտ ասը, չին կրված է չէ որ երակից։ Երբ են կրված է թե ինչի կատնարգում, այսօր օր դերն են ունի համորդական հավակածում, բայց ճիշտ տրականը չեմ գիտե, բայց հավանաբար 20-ամյակ ոգևած է, եթե մեր ուղա ասել, որ կիրե անիին վերջին զարանին ես անիին դիսպեչում, բայց կիրեմ է։ Միշտ ինդիարած է։ Այդ միշտ ինդիարած է։ Վիկեն, դստ կեզ ամենա հետաքրքրական նամակը որն է եւ ինչու։ Հա, բայց ու որը ես գնայի շատ գարտան, իսկ իրականության մեջ ոս կալես առաջ, այդ տրտիկները որ հոս գիտեցնեք, որ բուզեից ես գարտան, ասոր կարամագիտ մեին։ Մեկ մեկ հանեցի, որը մեր եմ եսի միջեմ արդ ու հոս նամակ նգան, որ կեզի, եթե բուզեք տրտեցեմ, մերջին լեպոր հանեցի, ուղված է իրեն Ալեք Մալուկյան։ Ուրեմն նամակը բուզիչ արիմասկով, որ ամբողջությամբ չեմ դիտի չեմ տեսել անշուշտ, եթե հետաքրքրված եք, պիտի ուզեի անկա ընթերցած լինի։ Այո։ Որովհետև եւ ասի ամենա հետաքրքրական նամակները մենք ենք։ Որովհետև Վահէ-Վահեանը գործընծուց իր զավակը Վահրամը ինքնաշարժի արգացի եւ ադիկա իրեն մեծ ցավ պատճառացել եւ այդ պատճառով ինքը նաեւ գրեց եզակի գործ հուշարձան Վահրամից, որ
մեր քրագանչի մեջ գոյություն ունի, որ հայը գրի ապոչ ադորմը ողբ իր ծավալի։ Միջազգային քրագանչության մեջ ալ եզակի երևույթն է։ Գան բայց ոչ չէ։ Հայկական քրագանչության մեջ չկա իր միան, որովհետև բարական լավ հավանաբար եզակի է։ Եզակի չէ, որ հայրեր գործընծել են իր ծավալները, սակայն պետք է Վահէ-Վահեանի մեջ այլը լալ, որպես ստեղծագործի ադորմը այդ եղերական բանահարի համար։ Ուրեմն Վահէ-Վահեան մի մեզ ստեղծեց, այսպես բարեգործականի մտքի մեջ, որպեսի կադարվի լաֆոնտը ստեղծվի Վահրամին անունով, որոնք գլխավոր նպաստը ինքը կբերե այդ ֆոնդի։ Եվ պատասխան նամակը գա 1979-ին, ուրեմն Արեկ Մարոյանին։ Ուրեմն ծեր նամակը գվերապերեր բարեգործականի մոտ հիմնադրամը ստեղծելու ծրագրին։ Գտնահատենք, որ որոշած եք այդպեսի ազնիմ և զոհապերություն պահանչող նախանձեռնությամբ մահավերժացնել ձեր Վահրամին որդուին Վահրամ Աբդալյանի ամբիցի շարակը։ Ինչպես վստահաբար գիտեք, հիմնադրամին հաստատումը պետք է որ վավերացվի կենտրոնական վարչական ժողովին։ Հետևաբար ձեր փոխանցումը կրնա կատարել, երբ որ կփապակի։ Վստահ եք, թե ձեր տրած պայմանները ամբողջությամբ պիտի ընդունվին կենտրոնական վարչական ժողովին։ Հիմա հետաքրքրական բաժին։ Իբրև հիմնադրամի գումար ցարտ գոյացուցած է $53,000. Ուրեմն Վահրամ Աբդալյանի անունով հիմնադրամը Վահէ-Վահեանը իր միջոցներով հավաքած է $53,000. Եվ գխորիկ հայ ուսուցիչի ձեր վաստակի խնայողություններեն այդ գումարին վրա ավելցնել նաև $7,000. Ուրեմն ընդհանուր գումարը $60,000-ից հիմնադրամի մասին։ Գխորինք, թե այդ վերջին $7,000-ի հավելումը ավագան ծանր զոհապերությունը պիտի ելացեզի, հետևաբար մենք անցամ անցնգարնենք այդ գումարը ավելցնել ձեր հիմնադրամին վրա, եթե գթույլադրենք։ Ուրեմն ասիգա գրգին երևույթ մնե, թե Արեկ Մարգարի վիհանցության և թե այդ հարաբերության, որ ունեին աս երկու անձերը, արքանք, որ Արեկ Մարգարյանը միշտ տածած էր հայ մշակույթի բոլոր ամբողջ մշակներուն հանդեպ, որոնց է մեկը Վահէ-Վահեանը, իր անմիջական հարաբերությունները հանդեպ հետ, և այսպես նամակը գրեցեք ինչքան բզախնությամբ գրված է, որպեսի չվիրավորեզինք, եթե գտուիլադրեք։ Հետաքրքրական բանալի։ Միշարցում ներգան։ Այվ։ Իմի հարցումս Մարգարիտի, Մարգարիտի մասին է, որ Խալիլ Ջիբրանը գրած է, և ինքը տարբերեց դեսի։ Այդ գիրքը իրապես իր կծակություններով այլ ացված գիրք մնի։ Այո, իր Ջիբրանի կծակությունները նաև հայերենի մեջ է։ Ով կծեց։ Չէ, նույնն է։ Նույնը զարգանում։ Այո, այո, ամբողջությամբ, ալոչ չի դառնում։ Գերգին անգամ շնորհակալություն Վիկեն աս գեղեցիկ բանախոսության համար։ Անցնաբես այսօր տարբեր ձևով ծանոթացուցիր մեզի Վահէ-Վահեանը։ Ես էլ վերջին, ասենք, մի քանի շաբաթներու ընթացքին առիթ եղավ խոսելու տարբեր անձնավորություններու հետ, մանավանդ մարդիկ, որ ճանաչած են Վահէ-Վահեանը, և մտքիս մեջ էին գսեի երանի ես աջանցած եմ նայ Վահէ-Վահեանին, կամ Վահէ-Վահեանի նման մտավորական ունենայինք այսօր մեր մեջ։ Ուրեմն շեշտ տնելով մանավանդ իր տարբեր հարաբերություններու վրա, այսօր գեղեցիկ օրեն ներկայացուցիր Վահէ-Վահեան մտավորական անձ ասկային գործիցը, բարձ կդկադար։